Բարի լույս բոլորին, մենք հյուրասրահում ենք այս հատվածում եւ բնականաբար պիտի ներկայացնենք շատ սիրելի հյուրի ամարտու, ում հետ պիտի զրուցենք այսօրվա մեզ հուզող, հետաքրքրող արդիական թեմաների մասին եւ շարունակելով եթերը, այս օրերին ամենաարդիական հարցերն ու թեմաներն ենք քննարկելու, համոզված ենք, որ մեզանից սկսած գրեթե բոլորը այս կարանտինի օրերին, այս կարանտինի պատճառով ժամանակ առ ժամանակ ենթարկվում էինք ստրեսների, մտածմունքների, ներս էինք գցում մտքեր, ջղաձգվում, նրվայնանում, հուզվում եւ այս ամենից Եվ կարծում եմ դեռ շարունակում ենք այդ ամենի մեջ անցնել, հետևանքները իր դեռ այո շատ պիտի քաղենք եւ այս առիթով մենք մասնակետի ենք հրավիրել, որ մեզ կփորձի լուսավոր կետ ցույց տալ, հանել այս իրավիճակից, խորհուրդներ տալ եւ սիրով ներկայացնեմ մեր հյուրին, մեր հյուրն է բժիշկ, հոգեբույժ, Հայկական Հոգեբուժական Ասոցիացիայի բարեփոխումների գծով քարտուղար Վահան Սիմոնյանը։ Բարի լույս։ Բարի լույս, Սիմոնյան, բարով եք եկել։ Ես շնորհակալ եմ հրավերի համար։ Փրկեք մեր հոգիները։ Փրկեք մեր հոգիները, ձեր այո, շարունակում ենք կիսակարանտինյան այս շրջանը շարունակվում է։ Բացվել են աշխատատեղերը, մանկապարտեզները, բայց արտակարգ դերությունը շարունակվում, այսպես զգոյությունը, ստապությունը միշտ կա։ Եվ ինչպես է այն ազդում մեր վրա, մի փոքր կրկին խոսենք այդ մասին, թե կարանտին ասվածը կարող են առաջ գալ։ Կարանտին արգելված պտուղ ասվածը, որ ցանկությունը կրկնապատկվում է մարդու, երբ իրեն այսպես մեկուսացնում ես։ Դու արգելված, ես վախի զգացողության մասին խոսեմ։ Դե եկեք եւս մեկ անգամ շնորհակալ եմ, եկեք սկսենք նրանից, հասկանանք այդ հասկացողությունները, ինչ է կարանտինը եւ ինչ է մեկուսացումը։ Կարանտինը դա մարդու տեղաշարժ եւ շփման սահմանափակումն է, այն մարդու, որը կարող է լինել վարակված այն ժամանակահատվածի համար, երբ պարզվում է ինքը վարակագիր է թե չէ։ Իսկ մեկուսացումը դա արդեն վարակագիր մարդու սահմանափակումն է, որպեսզի այլ մարդիկ չվարակվեն եւ սրանք տարբեր հասկացողություններ են կարողանանք սկզբի համար տարանջատել։ Ես կուզենայի մի փոքր նաեւ ներկայացնել այն, որ կարանտինը գրեթե հազարամյակներ առաջ այդ բառը ծակում ունի, առաջի անգամ զինվորական կարանտին կա, երբ այդ որոշակի ժամանակը դու սովորում ես քո հայրերը, երկեր եւ այլն։ Բայց շատ ավելի հին հասկացողություն է։ Եվ ավելի դժվար հատվածն է զինվորական, չէ՞, կարանտինը այդ սկզբնա ժամանակը։ 1127 թվականին Ռոմում առաջի անգամ կիրառվել է այդ տերմինը բորոտության ժամանակ, երբ արդեն սահմանապակումներ եղել են։ Դրանից հետո մոտ 300 տարի հետո Բրիտանիայում է կիրառվել այդ գաղափարը, երբ եղել է ժանտախտ, այսինքն մարդկության համար սա նոր մի երևույթ չի, հազարամյակներից եկող մի վիճակ է, որին մենք արդեն ծանոթ ենք։ Եվ այսօր ես կուզենայի մի փոքր ներկայացնել բավականին լուրջ հետազոտության տվյալներ, որը կատարել է Սամանտա Բրուքս և համահեղինակները։ Իրանք մշակել են թվով 3166 հետազոտություն բավականին երկար ժամանակի համար, ոչ միայն նոր կորոնավիրուսի շրջանում, եւ եկել են բավականին լուրջ եզրահանգումների, որոնց մասին ես կուզենայի այսօր մենք խոսենք։ Սիրով մենք կգրեսենք ձեզ։ Մենք պատրաստ ենք վախենալու։ Չէ, վախենալու բան չկա։ Հետազոտությունը բավականին լուրջ եւ մեծ է, և իր տվյալները ապացուցողական բժշկությունից ելնելով բավականին լուրջ են եւ կիրառելի են, ընդամենը ենթադրություններ չեն, այլ գիտականորեն հստակ տվյալներ են։ Ինչից կուզենայի սկսեի, նախ առաջինը ինչ իրանք հայտնաբերել են, որ կարանտինի շրջանում արդեն իսկ 9-րդ օրվա ընթացքում մարդկանց մոտ ի հայտ է գալի ստրեսի սուր հակազդումներ, որոնք կարող են արտահայտվել շշմածությամբ, քնի խանգարումներով, աշխատունակության նվազեցումով, այսինքն խնդիրները կարող են տարանջատել վաղ շրջանի խնդիրներ, որոնք հենց կարանտինում են ի հայտ գալի, եւ ավելի ուշ շրջանի խանգարումներ, վաղ շրջանի խանգարումներից արդեն իսկ առաջի օրվանից սկսած մինչեւ 9-10 օրերի ընթացքում մարդու մոտ ի հայտ են գալի առաջին նշանները, որոնք ես ասացի։ Նաեւ այդ մարդկանց խմբի մոտ ավելի շատ են, քան ընդհանուր պոպուլյացիայում վախը, հիասթափությունը, տագնապի առկայությունը վիճակագրորեն տարբերվում է այն մարդկանցից, ովքեր կարանտինի ենթարկված չեն։ Կարծում եմ, բոլորիս մոտ է այդ վախի եւ տագնապի զգացողությունը, որովհետեւ կարանտինից անցան այդ 9-10 օրերը, քնի խանգարումները ստացել ենք արդեն, հիմա այդ վախն է, որ դեռ շարունակվում է պահպանվել մեզ մոտ։ Ավելի
հետագայում հետ կարանտինային խանգարումները, որոնք իհայտ են գալի հոգեկան առողջության հետ կապված խանգարումների մասին կուզենայի խոսեի։ Շատ ակնհայտ այսօր բժիշկներ համացանցում, դու այսպես ապսեի մեզ կուտեղի մեջ մատուցվում է, քեզ թե մարդիկ ինչ աստիճանի խանգարումների կարող են հասնել։ Չլինելով, հա, հոգեբուժ կարելի է դառնալ ինչ չտեսնել։ Այո, չլինելով հոգեբուժ, անզեն աչքով անգամ երևում է, թե համացանցում ինչը կատարվում մարդկանց։ Ուրեմն մեկ այլ հետազոտություն, նույն հետազոտական աշխատանքի մեջ ցույց է տվել, որ Ավստրալիայում ձիու գրիպի ժամանակ այն մարդիկ, ովքեր ունեցել են կոնտակտ ձիերի հետ, կարանտինի են ենթարկվել եւ այդ խմբի մոտ 34% մոտ կարանտինից հետո հետ կարանտինային խանգարումները, ինչպիսին են հետտրավմատիկ ստրեսային խանգարումը, ավելի արտահայտված է եղել ժամանակ ամիսներ հետո 34% մոտ, որը բավականին լուրջ թիվ է, իհայտ են եկել այդ խնդիրները։ Համեմատության համար ասեմ, նույն տարածաշրջանում այն մարդիկ, ովքեր չեն անցել այդ կարանտին, իրենց մոտ ընդամենը 6%-ով եղել արտահայտված, սա վիճակագրորեն լուրջ տարբերություն է, եւ նաեւ դեպրեսիայի արտահայտումը այդ մարդկանց մոտ 15% է եղել, որը նույնպես այն մարդկանցից, ովքեր չեն ենթարկվել կարանտինի, ավելի բարձր թիվ է։ Ուզենայի խոսել նաեւ այն մասին, որ այդ խմբում, ովքեր ենթարկվել են կարանտինի, նաեւ շատ բարձր է ալկոհոլի չարաշահման կամ ալկոհոլիզմի աստիճանը, սա եւս ուղակի կապ ունի մեկուսացման հետ։ Տարբեր մոռանալու ենթատեքստով, բայց նույն ամեն մարդիկ միգուցե մեկը իր տագնապը վախն է փորձում դրանով չեղարկել, փակել, մյուսը լինելով տանը չունենալով զբաղմունք սկսում է օգտագործել ալկոհոլ, բայց փաստը այն է, որ իհայտ են գալի եւ նկատվում են միտումներ այդ ալկոհոլի չարաշահման ավելացման կարանտինի ընթացքում։ Հաշալի։ Եվ կարանտինի ընթացքում ստրեսացին գործոնները շատ են, որոնք են հիմնականում։ Ես կուզենայի տարանջատեի երկու խմբի ստրեսացին գործոնները։ Առաջի խումբը, ասենց, ընդունենք հենց կարանտինի ընթացքում ստրեսացին գործոնները, եւ երկրորդ խումբը հետ կարանտինային ստրեսային գործոնները։ Կուզենայի խոսենք առաջինի մասին։ Ուրեմն ամենաակնառու գործոնը դա կարանտինի տևողությունն է։ Այսինքն, ինչքան կարանտինը երկար է, այդքան այդ խանգարումները կապված հոգեկան առողջության հետ ավելի արտահայտված են։ Եվ դրանից ելնելով պետք է փորձել հնարավորինս քիչ ժամանակում մարդուն պահել կարանտինի մեջ, իհարկե ելնելով նաև մյուս հանգամանքներից, որպեսզի ինքը չվարակի եւ չտարածի այդ վարակը։ Հաջորդ գործոններից են այն, որ մարդիկ, որոնք կարանտինում են գտնվում, բավականին բացասական է իրենց վրա ազդում մթերումների կամ դեղերի առաքման ընդհատումները կամ ոչ հստակությունը, երբ որ դու մարդուն փակում ես ինչ-որ մի իրավիճակում, ինքը պետքա վստահ լինի, որ իր սնունդը, դեղերը եւ այլ մյուս պարագաները առաջին անհրաժեշտության ժամանակին իրեն հասանելի են լինելու, դրանով իսկ չառաջացնել ավելորդ տագնապ, խուճապ մարդու մոտ։ Բավականին մեծ դեր ունի այդ տեղեկատվության գործոնը, պետք է աշխատել այդ մարդկանց հստակ տեղեկություն տալ ժամանակի մասին, վարակի եւ մյուս գործոնների, ինչքան տեղեկատվությունը անորոշ է եւ հստակ չէ, դրանով այդքան ավելանում է մարդու մոտ լարվածություն եւ անհանգստություն։ Եթե այսպես հետ գնանք կարանտինի սկզբին, իսկապես տագնապը մեծ էր, թե ուտելիք, մթերք գնելու, անպայման պահածոներ վերցնելու խանութներում, միտք կար, որ այդ ամենը կավարտվեր, բայց չէ, Երևանում էլ, Հայաստանում էլ կար այդպիսի միտք, բայց փառկաստո միջև այսօր հասկացանք, որ այդ ամենը խանութներում ինչ այսօր կա եւ ոչ մի բանի պակաս չունենք, բայց միևնույն է, դա ինչ որ տեղ ազդում է, հա, ինքնագիտակցություն։ Սա ինքը հենց ապացուցում է այդ փաստը, մարդը կարանտինի, նայեք, այդ ժամանակ մենք ունեինք ազատ ելումուտ, բայց կարանտինի սկիզբը արդեն իսկ մարդու մոտ որոշակի ապագայի հետ կապված մտահոգումների է բերում եւ մարդը միգուցե անգիտակցական մակարդակի վրա, դա շատ հաճախ ոչ գիտակցված արվում, գնում է եւ ցենս տերմին է կա զուգարանի թղթի, այդ պատերազմներ զուգարանի թղթի համար մարդիկ գնում են, կատարում են անիմաստ գնումներ։ Նույնիսկ դա ֆեշնի վերածվեց, հա, զուգարանի թղթերով ինչեր, ասես ինչ մոդայի տուն էր արդեն դարձել զուգարանի թղթը։ Այդպես չէ, ոչ ավելի։ Միացյալ Նահանգներում էր։ Դա բնորոշա ցանկացած մարդկանց անկախ իրանց ազգությունից, տարիքից, սեռից եւ
գիտեմ, դավանունքներից։ Ինչ պետք է անել, որ նվազեցնենք կարանտինի ազդեցությունը հոգեկան առողջության վրա, որովհետև այս կարանտինային փակված վիճակում մարդիկ փորձում են իրենց ֆիզիկական առողջությանը հետևել, դուրս գալ մարզումների, հեծանիվ քշել, վազել, բայց դրան զուգահեռ կա հոգեկան անհանգստությունը, որի մասին մենք հիմա խոսում ենք, որ կարծում եմ, եթե մարդու հոգին առողջ չէ, ապա ավտոմատ կերպով արդեն ֆիզիկական առանց բժշկի օգնության, այսինքն տան պայմաններում։ Մենք եկեք շարունակենք նաև այն գործոնների մասին խոսանք, որոնք հետ կարանտինային են, որպեսզի մենք ամբողջական հասկանանք խնդիրը եւ անդրադառնանք ձեր հարցին։ Մյուս գործոնները, որոնք հետ կարանտինային են, գիտնականների խումբը հայտնաբերել է, որ շատ կարևոր գործոններ են, որոնք բացասական ազդեցություն են ունենում մարդկանց հոգեկան առողջության վրա, դրանք ֆինանսական կորուստներն են։ Հայտնի է, որ բոլորիս մոտ այս շրջանում դրանք ցավոք սրտի այդ գալիս են եւ պետքա հանրությունը փորձի մինիմալի դրանք հասցնել, ֆինանսական կորուստներ, աշխատանքի կորուստը եւ շատ կարեւոր գործոն է խարանը, մենք չխոսացինք մի փոքր այն մասին, որ հենց բուժ աշխատողները իրանք բավականին ռիսկային սկզբ են եւ բուժ աշխատողների նկատմամբ հանրության մեջ խարանը ավելի մեծ է, այսինքն երբ որ մարդը իմանում է դու բժիշկ ես, աշխատանքից դուրս, ինքը փորձում է մի փոքր զգուշավոր լինի, ինքը մտածում է այն մասին, որ դու շփվել ես մեծ քանակությամբ պացիենտների հետ եւ հավանականությունը վարակման ավելի մեծ է եւ դրանից ելնելով խարանը բժիշկների նկատմամբ ավելի բարձր է։ Մի փոքր մի բանի մասին ես կուզենայի խոսալ, այն խումբը, իրանք գտել են այն խումբը, որը ավելի խոցելի է, դա 16-ից 24 տարեկան իգական սեռի ներկայացուցիչներն են, որոնք ունեն ցածր կրթական մակարդակ եւ այս գործոնը իհարկե չեմ կարողանում տրամաբանությունը քննել, որոնք ունեն մեկ երեխա, այսինքն ամենախոցելի խմբերը այդ խումբն է, բուժ աշխատողները եւ այն մարդիկ, ովքեր ունեն հոգեկան խանգարումներ, դա արդեն տրամաբանական է, պարզ է, որ այդ մարդիկ ես չհասկացա։ Ես տրամաբանությունը եւ հիմա ես կզենայի անդրադառնայի ձեր հարցին, թե ինչ անենք, որպեսզի նվազեցնենք այդ ազդեցությունը, որտեղ ուզենք, թե ուզենք, որոշ ժամանակ մենք պիտի ապրենք այս հետ կարանտինային։ Միանշանակ ամբողջ աշխարհը պետք է ապրի դրանով եւ մենք պետք է որոշակի փոփոխություններ մտցնենք մեր առօրյայի մեջ։ Ու առաջինը կան հերթականությամբ մենք պետք է փորձենք մինիմումի հասցնենք այդ շրջանը կարանտինի մարդկանց մոտ։ Սա նաև բոլոր բնագավառների մասնագետների համատեղ աշխատանքը պետք է լինի, նույն ինչպես դուք պետք է հստակ տեղեկատվություն տալ մարդկանց, ինֆորմացիան պետք է լինի ավելի հստակ, որպեսզի տագնապը եւ անորոշությունը նվազեցվի։ Պետք է փորձել մարդկանց մեջ այս ընթացքում մի փոքր ծերմանել մարդասիրությունը եւ շատ ավելի հեշտ են տանում կարանտինային մարդիկ, ովքեր դա իրենց գիտակցված որոշումն է լինում, այլ չի լինում վարտադրական ստիպողական միջոց իրենց համար, եւ հանրությունը ամեն մեկը իր մասով պետք է փորձի իր լուման դնի, անկախ նրանից ես բժիշկ եմ, դուք լրատվական միջոցների աշխատակիցներ եք, մյուսը ինչ որ այլ ստրուկտուրայում աշխատող մարդ է, ամեն մեկս ունենք մեր դերը եւ տեղը, մենք պետք է փորձենք դա անենք, որպեսզի մարդկությունը, մեր հայազգը ավելի հեշտ տանի այս խնդիրը։ Եվ ինչ կասեք, ինչպես ինչ ելքեր գտնել այս հետ կարանտինային շրջանում, որպեսզի որոշ չափով մեր բնականոն ընթացքին մենք վերադառնանք, հա։ Եվ մի հատ էլ հարց, եւ մենք խոսեցինք 16-ից 24 տարեկանն են ավելի խոցելի, իսկ ես այս ամիսների ընթացքում ես իմ միտքն եմ արտահայտում, հա, որ ավելի խոցելի են երեխաները, ովքեր ավելի քիչ են հասկանում, մենք հասկանալով, ընդունելով, ոմանք ընդունում են, ոմանք չեն ընդունում, ստիպված են պահում կարանտինը։ Բայց երեխան, չէ, 2-3 կապ չունի, երեխաները ավելի խոցելի չեն։ Նայեք, սա ես ձեզ ներկայացրեցի այդ հետազոտության տվյալները, իմ անձնական կարծիքայինն է, որ ամեն խմբային տարիքային խումբ ունի իր խոցելությունը, երեխան որոշակի խնդիրների հետ կապված իր խոցելությունը ունի, միջին տարիքի մարդիկ իր խոցելությունը, ինչի՞ չէ, ծերերը ավելի շատ, իրանք ավելի մեծ ռիսկային խմբում են, իրանք ունեն ավելի մեծ խոցելություն, ուղղակի պետք է դա գիտակցել եւ յուրահատուկ ուրույն մոտեցում ցուցաբերել ամեն այդ խմբի ներկայացուցիչների նկատմամբ։ Պետք չմտածել, եթե մենք երիտասարդ ենք կամ մեկը ծերա, անպայման ինքը խնդիր կունենա կամ երիտասարդը չի ունենա, բոլորը մի փոքր պետքա լինեն ավելի զգոն եւ պետքա փորձեն, մենք անցյալ անգամ խոսեցինք այն մասին, որ
Իրենց բնականոն ռեժիմին մոտենան, լինի ֆիզիկական ակտիվություն, հիմա արդեն բոլորը վերսկսել են իրենց աշխատանքը, պետք է սոցիալական շփումները որոշակի չափով վերականգնել եւ գալ այն բնականոն վիճակին եւ ընդունել արդեն փաստը եւ ապրել այդ փաստով։ Եվ չխոսել, որ շատ շուտով այն կանցնի, մենք բնականոն հունին կանցնենք, չէ, սա կա այս պահին, այստեղ է եւ պետք է բոլորս լավ, իսկ մի քանի բարձ խորուրդ, ինչպես հաղթահարել վախը։ Նո, եկեք նախ մենք պետք է հասկանանք վախը հիվանդագին վախը, թե չէ որտե՞ղ վախը պաշտպանողական էմոցիա, ռեակցիա, որը մեզ տրված է, մեզ պաշտպանում է մեր կյանքը, չգիտեմ, մեզ տարբեր իրավիճակներում պաշտպանում է, թե մենք ունենք հիվանդագին վախ, այդ վախը կարող է լինել տարբեր հոգեկան խանգարումների ընթացքում, ինքնընդամենը մեկ ախտանիշ է, դա մենք չհամարենք որպես հիվանդություն, այլ հիվանդության մեջ մեկ ախտանիշ է, եւ պետք է հասկանալ ինչով է այդ վախը պայմանավորված, ելնելով նրանից, ինչն է պայմանավորում վախը, կարելի է որոշակի խորհուրդներ տալ, ու մի խորհուրդ տամ վախի եւ տագնապի վերացման համար շատ օգտակար է եւ կարեւոր է գիտակցել եւ վերացնել անորոշությունը։ Երբ որ մարդ ունեն մա տարբեր տեղեկատվություն, հա, նույն այս վարակից մենք խոսանք, մեկ ասում այս վարակը, չգիտեմ, քիչ վտանգավոր է, մյուս ասում է շատ վտանգավոր է տևողության մասին, ինչքան ժամանակ կտևի այս վարակը, մենք ընկնում ենք վախի եւ տագնապի մեջ, պետք է փորձել անորոշությունը վերացնել, ավելի հստակեցնել մարդու մոտ պատկերացումը։ Հաշը, իսկ ինչ կասեք, հնարավոր է միայնակ հաղթահարել այս ամենը, թե ամեն դեպքում պիտի դիմես մասնագետի։ Գիտեք ինչ, այստեղ եւս պետք է տարանջատել, եթե այդ վախը չի անցնում պաթոլոգիայի հիվանդության սահմանը, իհարկե, այո, մարդ կարող է ինքնուրույն հաղթահարել այդ վախը, փորձել հասկանալ, գիտակցել, կիսվել իր ընկերների, հարազատների հետ եւ հասկանալ, որ այդ վախը իր կյանքին կամ առողջությանը վտանգ չի սպառնում, դրանով իսկ հանել այդ վախը։ Բայց եթե վախը պաթոլոգիկ է, ես սահման ինքը մի քիչ հստակ չես, միշտ օրինակ եմ բերում ախտանիշները կապված հոգեկան առողջության հետ, եթե խաթարում են մարդու սոցիալական դեզ ինտեգրացիայի են բերում, սոցիալական ակտիվությունը խանգարում են, դա խանգարում է իր աշխատանքին, շփմանը հարազատների հետ, երեխաների, ընտանիքի, ընկերների, հնարավոր է, որ դա արդեն այդ սահմանը հատած վիճակ է եւ կարելի է նո սկզբնական փուլում դիմել հոգեբանի, եթե լինում են ավելի բարդ վիճակներ, արդեն պետք է դիմել հոգեբուժի։ Սիստեմատիկ։ Վահանի խոսքերից ելնելով, անորոշությունն է, որ հենց բերում է վախի զգացողությունը, բայց այս անորոշությունը դեռ շարունակվում է եւ ոչ ոք չգիտի, թե ինչքան ժամանակ է այս ամենը տևելու։ Այսինքն անորոշությունը միշտ կա այս օրերին բոլորիս մոտ։ Ես ես էլ համաձայն եմ։ Մեծ խնդիր է կարծում եմ։ Միա նշանակ, ես ինքս եւ դուք եւ ոչ ոք չգիտի, որ երկրում, աշխարհում ինչքան է տևելու այս համավարակը, բայց մենք պետք է փորձենք գալ մեր բնականոն ռեժիմի, իհարկե պահպանելով այն կարգադրությունները, հիգիենայի կանոնները, հետևելով հիգիենայի կանոնների, բայց մենք հոգեբանորեն պետք է փորձենք վերադառնանք մեր բնականոն ռեժիմի որոշակի սահմանափակումներով։ Եթե մենք դա չանենք, մենք այդ ստրեսը, որը մենք վերապրում ենք, կերկարացնենք եւ դրանով վտանգները կմեծացնենք։ Շատ հաճախ հանդիպում եմ ես շրջապատում էգոիզմի նշաններ, մարդու մոտ արտանում է էգոիզմը այստեղ զուգահեռ, եւ սիրտը դառնում է ավելի պոլիեթիլեն, քան կար ժամանակին, այլ փորձենք այս ամենից խուսափել եւ գալ մեր բնականոն հունին, կյանքին, հա, մարդ դառնալ մարդու դեմ։ Մենք խոսեցինք, որ այդ սահմանափակումները կամ կարանտինը մարդուն եւս մեկ անգամ հնարավորություն է տալի շփվել իր ընտանիքի անդամներին, որը ցավոք սրտի մեր ներկայումս բավականին գնալով նվազում է այդ երևույթը եւ այն, որ մարդիկ ընտանիքով նստում էին ճաշելու, շփվում էին, խոսում էին իրենց խնդիրների մասին, դա գնալով վերանում ամեն մեկը իր պլանշետի մեջ, իր հեռախոսի մեջ օրը անցկացնում աշխատանքից հետո եւ լիարժեք մարդկային շփումը, որը մենք ունենք, գնալով նվազում է, մենք պետք է փորձենք դա վերականգնենք։ Նարավ հայերս, որ մեզ բնորոշ չէ նման։ Եվ ցանկացած ճգնաժամ բացասականի հետ մեկտեղ նաեւ որոշակի հնարավորություններ մարդկանց տալիս է, պետք է փորձենք որսել այդ հնարավորությունները եւ օգտագործել։ Այո, ես զարմանում եմ արտասահմանի ընկերների հետ։ Պարտադիր է նաեւ կարող ես շփվել քո ընտանիքի անդամների հետ։ Իհարկե։ Այո,
Պետք է սովորել։ Շատ նորմալ մարդիկ են։ Երբեմն իրանք է բավականին հետաքրքիր մարդիկ, կարող է բարձր որ հետաքրքիր մարդիկ։ Այո, մենք չդառնանք մնացած երկրների պես, որոնց մասին խոսում էինք շատ հաճախ, որ կարող է ուշքդ գրա անկնես փողոցում կամ անկնես մեռնես, քեզ ոչ մեկը ուշադրություն չի դարձնի, կողքովդ կանցնեն, կամ տեսեն, բան։ Մեզ հայերից բնորոշ չէ նման տեսակը, եւ կարծում եմ, որ մենք կհաղթահարենք այս կարանտինը եւ բժշկի խորհրդով չենք խելագարվի ու չենք Okay, կհանգարումներ։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեկ անգամ եւս շատ շնորհակալ ենք։ Ես էլ շատ շնորհակալ եմ եւ վերջում կուզենայի եւս մեկ անգամ դիմել մեր հանրությանը, երբ մարդիկ նկատում են խնդիրներ տարբեր կապված հոգեկան առողջության հետ, պետք չի վախենալ, խուսափել դրանից։ Ամաչել, մենք ինչպես սրտաբանին մենք դիմում ենք մեր գանգատներով, նույնպես պետք է դիմել հոգեկան առողջության մասնագետներին եւ դրանից չխուսափել։ Եվ իմացեք, որ բժիշկները միշտ պահում են իրենց երթումը Հիպոկրատի եւ ոչ մի դեպքում, այո, վնաս չեն ձեզ։ Եվ այսպես, սիրելիները, շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույցի համար, կսպասենք քիչ անցնի, ես հետ կարանտինային մի քիչ էլ գնանք, մենք էլի սիրով ձեզ կհրավիրենք, տեսնենք թե ինչ արդյունքի ենք հասել եւ ինչ ուրեմն մոնիտորինգ նոր մեզ կասեք այդ անգամ։ Շնորհակալություն, ժիշկ։ Շնորհակալություն։